Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Հայաստան պետ հիմնադրամի դպրոցի տնօրեն Կարին Տոնոյան, ինչնակալություն Տիկին Տոնոյան հրավերն ընդունելու համար։ Տիկին Տոնոյան, մեր զրույցը պիտի սկսենք նոր ուսումնական տարվա, հա, մեկնարկի մասին, որը այսպես ասած հետաձգվեց 14-15 օրով։ Կուզեի նախ այս մասին, հա, ձեր կարծիքը, ինչ կտար այս 15 օր ուշացումով սկսելու մեկնարկը եւ ինչ է սպասվում աշակերտներին։ Նախ այդ հարցը երևից չպիտի տակ, չգիտեմ ում ինչ էր տալիս այդ 14 օրը, ասեմ, որ մենք դիմել էինք նաև խնդրանքով, որ մեզ թույլ տան, որ ամսի մեկից սկսենք, որովհետև ըստ իս մենք կորցրինք 15 արևոտ պայծառ օրեր, որոնք կարող էինք ռեալ օգտագործել, առավել ևս հիմնադրության աստիճանը բավականին ցածր է, մեր դպրոցում մենք ընդհանրապես չունենք, արդեն կատարել ենք մանդրազնին ուսումնասիրություն, ունենք հիվանդ երեխա թե չէ, ընդհանրապես ոչ ծնողների մոտ, ոչ աշակերտների, ոչ էլ ուսուցիչների մոտ չունենք, և 15 օրը չէին կորցնի պարզապես, ես շատ ափսոսում եմ այդ 15 օրը, բայց 15 օրից բացի շատ եմ ափսոսում սեպտեմբերի 1-ը։ Գիտեք, մշակույթն է ձևավորում մարդուն, և մենք ունեինք սեպտեմբեր 1-յան մշակույթ, որը մեզ համար գոնե կրթության մարդկանց համար առանձնահատուկ տոն էր, և շատ ափսոսում եմ, որ մենք այդ օրը պարզապես կորցրինք։ Ընդհանրապես ինձ համար առանձին տեղ ունեն բոլոր տոները, որովհետև տոներով է, որ նաև տեսակի խնդիր ենք մենք լուծում, այսինքն մշակութային լուրջ գույն են մեզ տալիս տոները, և որքան շատ լինեն տոները, այնքան լավ։ Իսկ մեր տոները բավականին քիչ են, և մեկ տոներ մեր ձեռքից խլելը ինչու էլի։ Տիկին Տոնոյան, այ դիմակները կրելուն, հա, այս օրերին շատ բուռ ընկնարկվում է, բոլորն անդրադարձան, որ աշակերտներին ի վերջո պետք է կրեն այդ դիմակները, թե ոչ։ Արցախի կրթության, մշակույթի և գիտության նախարարությունը հայտարարեց, որ իրենք միջազգային փորձ ուսումնասիրել են և դիմակ կրելը ըստ ցանկության են թողնելու աշակերտներին։ Մեր նախարարությունը որոշել է, որ պարտադիր լինի։ Որն է ոսկե միջինը և որը ճիշտ կլիներ այս հարցի։ Ես համարում եմ, որ ընդհանրապես ճիշտ կլիներ չկրել, ասեմ ինչու։ Ինքնախապերությամբ պետք չի էլի ապրել։ Մենք շատ լավ տեսնում ենք, որ ամբողջ ամռանը մեր երեխաները և ընդհանրապես երեխաները ամենուր իրար հետ խաղացել են, հենց հիմա էլ բակում իրար հետ խաղում են, լողավազան են գնում իրար հետ լողում են, մշակույթի տներում բարի դասի են գնում, երգի դասի են գնում, և զանազան խմբակներ գնում են, չի ասեմ ռեստորաններով, ռեստորաններում գիտեք 40 հոգուց և ավել շփվում են իրար հետ, կամ մի դուրս եկեք, տեսեք ինչ է կատարվում Սևանի ափերին, որևէ մեկը դիմակ չի կրում, ուտում, խլում են, գիտեք, այդ կաթիլային միջոցով վարակվելու տարբերակը ուտելիս ավանականն է, չէ, որտեղ ուտելիս ի վերջո շատ կներեք, բայց թկարտունաբերությունը կներեք, և այլն ավելի ակտիվ է և ավելի վտանգավոր, որ կարող է դիմացին վարակել։ Եվ հիմա մենք դասի ժամանակ առանցային էլ հիմա պահանջները մենք կատարել ենք, ամեն երեխա մեկ սեղանի շուրջ է նստելու, մոտ է նստելու, դասարանները ծանրաբեռնել ենք այդքան գույքով, սահմանափակել ենք երեխաների տեղաշարժվելու ազատությունը, և կարծում եմ դա ուղղակի ձև է, ուղղակի ձև է, և վտանգի առումով մեզ շատ բան չի տալու, և չեմ կարծում, որ այն երկրները, որոնք ընդհանրապես դիմակի մասին էլ չեն խոսում, նույն Շվեյցարիան, նույն Նորվեգիան, մեզանից պակաս են մտածում իրենց երեխաների առողջության մասին։ Հասկանալի է, որ Հայաստանում արձանագրվել է նախքան այդ շատ բարձր տոկոս, բայց այնուամենայնիվ բոլորը շատ լավ գիտեմ, որ երեխաների շրջանում իրականում երեխաները ոչ տարածող են, ոչ շուտ հիվանդացող են, և դրա զուգահեռ, եթե մենք դրա կողքին դնում ենք, թե ինչ վտանգներ կարող է բերել դիմակը, հենց մեկ դրա համար ոչ բժիշկ է պետք լինել, ոչ էլ չափազանց խելացի ինչ-որ մեկը, շատ լավ հասկանում ենք, որ նախ մեր երեխաները ստուգված չեն, հիշում եք, սովետական տարիներին տարին մեկ գալիս էին երեխաներին ստուգում էին, և մենք հայտնաբերում էինք, թե ինչ հիվանդություններ ունեն երեխաները։ Մեր երեխաները այսօր ցավոք ծնողներն այնպիսի սոցիալական վիճակում են, որ մենք անգամ չգիտենք իրենք ինչ հիվանդություններ ունեն, միայն բանա գնալիս է հայտնաբերում, թե այդ երեխաները ինչ հիվանդություններ են ունեցել, և կամ ինչ
ասենք կոտրվածներ կամ ինչեր ունեցել, որոնց պատճառով թթվածնային քաղց է ունեցել կամ չգիտեմ ինչ, եւ արդեն ուշ է լինում, որտեւ դրան հետևանք ծնված են լինում շատ ավելի բարդ հիվանդություններ։ Հիմա մենք մեր երեխաներին առանց ստուգելու, առանց հասկանալու, որ երեխային է կարելի, որ ինչ է, փակում ենք բոլորի քթերը եւ ասում ենք շնչեք ձեր արտաշնչյան ածխաթթու գազը։ Արդյոք սա ամենալավի ելքն է, ես կասկածում եմ։ Ես կասկածում եմ, որ իրենք աշնանը մենք ունենանք շատ ավելի իմունիտետից հարածը մակարդակ երեխաների մոտ, եւ մենք աշնանը պարզապես ամենահասարակ գրիպից ուղղակի մահ կունենանք երեխաների։ Եվ բնականաբար ինձ համար որպես մանկաբար շատ ավելի կարևոր է իմ երեխաների առողջությունը, քան թե ցանկացած ժաման, ի վերջո օրենքն է մարդու համար, ոչ թե մարդը օրենքի, հանրահայտ այս խոսքերը, կարծում եմ նույնիսկ ամենա լավ օգտագործելիքն են հենց այս օրերի։ Ես ինձ մնար, ես խիստ դեմ եմ դիմակ կրելու երեխաներ։ Որտեղ է այն տրամաբանությունը, որ դասարանում, հա, պետք է լինեն 20 աշակերտ եւ ոչ ավել, բայց ձեր նշացա նույն ռեստորանում կարելի է 40 հոգով։ Դե եթե դուք տրամաբանություն եք փնտրում, ապա այսօր ամենակիչ հանդիպող բանը տրամաբանությունն է։ Այսօր շատ շատ բաներում չկա տրամաբանություն, եւ ես ընդհանրապես ամենաշատը սիրում եմ տրամաբանություն մեր դպրոցում, եւ մանկավարժական ցանկացած մեթոդի կիրառման եւ ցանկացած հարցի լուծման մեջ ես ասում եմ եկեք տրամաբանենք։ Դա նաեւ սովորեցնում ենք մեր երեխաներին, այնտեղ որտեղ կա առողջ տրամաբանություն եւ երեխան անգամ կարող է ինձ ապացուցել, որ իմ որոշման մեջ կա անտրամաբանական բան, այդ որոշումը միանշանակ պետք է փոխվի։ Անգամ եթե դա իմ առաջին դասարանի երեխան է ինձ ապացուցում, որ սա ավելի ճիշտ է եւ իր ասացի մեջ ավելի մեծ տրամաբանություն կա։ Ես կարծում եմ, որ աշխարհը փոխելու լավագույն մեթոդները տրամաբանական ազնվությունն են, տրամաբանությունն ու ազնվությունն են, հա։ Եվ ազնիվ պետք է լինել, ազնիվ պետք է լինել սեփական աշակերտի հետ, ազնիվ պետք է լինել սեփական աշխատողի հետ, սեփական ժողովրդի հետ, եւ ամեն հարցի որոշման մեջ պետք է տրամաբանություն տեսնել։ Հետո ինչ որ ամբողջ աշխարհը, ասենք, այսօր խենթացել է եւ ըստի սա խաղ է, սա համաշխարհային խաղ է, ես չեմ հավատում, որ սա բնածին, այդպես բնական երևույթ է, բայց նաեւ չեմ կարող ապացուցել, հետեւաբար նաեւ չեմ պնդում։ Այնուամենայնիվ մենք գիտենք, որ կա հիվանդությունը, եւ պետք է ամեն ինչ անենք այդ հիվանդության վտանգը նվազագույնի հասցնելու համար։ Դրա համար օրինակ մենք մեր դպրոցում ամեն միջոց, որը տրամաբանության սահմաններում է, ձեռք ենք առել, որպեսզի մեր երեխաները հանկարծ չհիվանդանան, մեր ուսուցիչը հանկարծ չհիվանդանա, բայց ոչ թե նրա համար, որ դա մեզ հրամայված, այլ նրա համար, որ պաշտպանենք մեր երեխաներին, մեր մանկավարժներին, եւ ամենակարևորը, պաշտպանենք մեր կրթվելու իրավունքը, որովհետեւ ուսուցչի եւ աշակերտի համար դպրոցը կյանք է։ Մեզ զրկել են կյանքից հիմա, հասկանում եք, մեզ զրկել են մեր կյանքի իմաստից։ Միայն մենք գիտենք, մենք ինչ տարապանք ենք կրել այս 6 ամիսը չաշխատելով, եւ օրեր առաջ ես 3 օրով արշավ տարա երեխաներին, այդ երեխաները գիշեր ու ցերեկ 3 օր չքնեցին, եւ ես թույլ տվեցին նրանց ամբողջ գիշեր խարուկի շուրջ նստել, որտեղ տեսա ինչպես են կարոտել իրար, ես տեսա մարդը մարդու հետ շփվելու ցանկությունը, հասկանում եք, չի մարդը սոցիալական էակ է, չի կարելի այսպես մարդուն դարձնել փակված վանդակում կենթանի։ Հեռավար դասավանդումը չարթարացրեց իրեն։ Ես այսպես ասեմ, իմ ծնողներից լսում են եւ հաստատ թույլ չեն տա, որ ես հանկարծ ինչ-որ բան ավելացեմ։ Ուրբաթ օրը մենք ստացանք հրամանը, շաբաթ օրը ես կանչեցի ուսուցիչներին արդեն, ուրբաթ օրը դու ճանապարհեցինք, շաբաթ օրը կանչեցի եւ ասացի անցնում ենք հեռավարին։ Մենք անգամ ունեինք ուսուցիչներ, որոնք պարզապես բախվում էին համակարգչից, տարեց ուսուցիչներ ունեինք, բայց ես իրենց համոզեցի, խնդրեցի, պարտադրեցի եւ իրենք երկու շաբթի օրը, մենք երկու շաբթի օրը սկսել ենք արդեն հեռավարը եւ անցել ենք դասացուցակային կարգին, ոչ թե ուրիշների նման, ով երբ որ ժամին պատահի, այլ դասացուցակով անցնել ենք առարկաները։ Բոլորը, ծնողներից սկսած ուսուցիչները շատ հոգնել են, որովհետև սա արդեն երկուսի ծանրաբեռնվածությունն էր, առավելևս տարական դպրոցի համար, ծնողների համար սարսափելի ծանրաբեռնվածություն էր, որտեղ նրանք կիսում էին ուսուցչի հոգսը։ Դասաները բաժանել են խմբերի եւ ուսուցիչները չեն պարապել 20 հոգանոց դասանի հետ, այլ խմբային են տվել կրթությունը, որպեսզի ավելի արժանավետ լինի, բայց
այնուհանդերձ անգամ այսքան տքնաջան աշխատելով մենք 50% անգամ չենք ստացել դրա արդյունքը, ինչ կստանայինք մյուս տարբերակով։ Իհարկե եղել են երեխաներ, որոնց դեպքում ենք շահել ենք, տարօրինակ բան կատարվեց, կային երեխաներ, որոնք դասարանում ասենք միջակ էին, իրենք հետին պլանում էին, երբ որ իրենք բնակ մնացին էկրանի առջև եւ անհատականություն համարեցին իրենք իրենց, հասկանում եք, ուսուցիչի հետ իրենք անհատական էին, ես մոտ միանգամից աճ եղավ։ Մենք շատ լուրջ ենք ուսումնասիրել, թե ինչ տեղ ունեցավ այդ հեռավարի օրերին, շատ լավ արդյունքներ են կարձանագրել։ Հիմա փորձում ենք այդ երեխաներին պահել, մենք անգամ ամռանը նման երեխաների հետ աշխատեցինք, չթողեցինք իրենք լրիվ գնան արձակուրդ, առանցի 2-3 հոգանոց խմբերի հետ մեր ուսուցիչները աշխատեցին, և հիմա հույս ունենք, որ մենք մեր երեխաներին ավելի առաջ կմղենք և թույլ չենք տա այդպես հետ ընկած բարդություններ ստացած երեխաներին, թույլ չենք տա այլևս հետ մնալ, որտեղ մենք տեսանք նրանց պոտենցիալը և հասկացանք, որ իրենք կարող են պարզապես ինչ-ինչ պատճառներով խեղճացել էին։ Ունենք նաև երեխաներ, որոնք հեռավարի օրերին լրիվ ծուլացան, ունենք նաև երեխաներ, որոնց հետ մենք պարզապես ամռանն էլ չկարողացանք աշխատել և նրանց հետ աշխատելն արդեն անիմաստ է դառնում, որովհետև իրոք ծուլերի մոտ ավելի ծուլացում առաջացրեց հեռավար կրթությունը։ Այդ դուք անդրադարձակ տարեց ուսուցիչներին, նրանց համար հատուկ որոշում ունի պարետը, որ համարվելով խոցելի խումբ կարող են բժշկական հատուկ համազգեստով, հա, պաշտպանիչ միջոցներով, այսպես ասած, հանդես գալ։ Ինչպես եք դուք դա պատկերացնում, նույնիսկ անեկդոտ է շրջանառվում սոցցանցերում, որ աշակերտն ասում է՝ «Բարև ձեզ, բժիշկ ջան», ասում է՝ «Բժիշկը չի, ընկեր Մարգոնը Աշոտիկ»։ Հիմա այդ տեսարանը ինչպես է լինելու։ Ես ասեմ, երբ որ մենք սեպտեմբերի 1-ին մենք ուսուցիչների համար կազմակերպեցինք սեպտեմբերի 1 և իրենց դպրոցական համազգեստով գրացիք քաղաքից դուրս, այդպես մի կիսակատակային միջոցառում կազմակերպեցինք, դե որ երեխաները չեն գալիս դասի, մենք ենք գնում դասի, հա, այս սկզբունքով շատ հաճելի օր անցկացրինք։ Եվ այդ օրը, երբ որ մեր տարեցներին ներկայացրինք, որ այսպիսի բան արդյոք ուզում եք հրաժարվել, որովհետև իրենք ունեն, իհարկե ես կասկածում եմ, որ շատ կլինեն ուսուցիչներ, ցե հիվանդություններ ունեցող ուսուցիչներ, որոնք կվախենան ինչ-որ բաներից, տարեցները կհրաժարվեն, բայց գիտեք, ուսուցիչ ախր ուրիշ բան է, ուսուցիչ առանց աշակերտ չի կարող, և նրանք հրաժարվեն հեռավար, մեր չեք պատկասնի անգամ մեր տարեցները ոնց են կարոտել, ոնց են սպասում դպրոց գալուն, մարդկային շփման են կարոտելի վերջո, եթե առավել ևս աշխատակազմը լավն է, այդտեղ աշխատելը, ապրելը ուղղակի հաճույք է։ Դու ինչ ես ուզում գնալ, ուր մնաց թե արձակուրդ քանի ամսով, էլի հասկանում եք, և երբ որ մենք մեր տարեցներին ասացինք, որ այսպես է, դուք հատուկ նաև համազգեստ կարող եք հագնել, հիմա իրենք հումորի են վերածել, նպատակ ունեն առաջի օրը այդպես մտել դասը, որ երեխաները ծիծաղեն։ Այսինքն, մի անգամ ես անգամ Facebook-ում գրել էի, մանկավարժության մեջ մի հրաշալի մեթոդ կա, եթե ուզում ես երեխաները քեզ լուրջ ընդունեն, ապա անտրամաբանական որոշումներ մի ասա, այն ժողովրդը լավ է ասում, մատից ծծած որոշումներ մի տվեք, էլի առավել ևս երեխաները շատ զգայուն ունեն այդ առումով։ Հիմա զավեշտի եմ վերածել ընդամենը դա, և ուսուցիչները, և երեխաները, որովհետև իրականում դրա կարիքը որքանով կա, ես չգիտեմ, էլի, բայց դուք ո՞նց եք պատկերացնում, օրինակ, այդ բժշկական հագուստով ուսուցիչ մտնի դասարան, այնտեղ էլի ի՞նչ դաս։ Այ երեխաները մի բան են փնտրում, որ ծաղի վերածեն և շեղեն թեման։ Մենք բոլորս աշակերտ եղել ենք և այսօր էլ գիտենք, թե ինչ է նշանակում աշակերտ լինել։ Մի հատ էլ այդ հագուստով մցրեք ուսուցչին դասարան, տեսեք այնտեղ էլ դաս կլինի։ Ամեն դեպքում մենք կդողանք մեր տարեց ուսուցիչների վրա համար, ամեն ինչ կանենք, որ իրենք առողջ լինեն, ամեն ինչ կանենք, որ իրենք կարիք չզգան բժշկական այդ զգեստների, և անում ենք, միջալից ասեմ, մենք արդեն վաղուց սկսել ենք աշխատել, արդեն մեկ ամիս է մենք աշխատում ենք, ամեն օր համարյա ուսուցիչները գալիս են դպրոց, մշակում ենք ծրագրեր, փորձում ենք իրավիճակից ընդհակառակ օգուտ քաղել, և երբեմն դա նույնիսկ ստացվում է, և կաշխատենք, ամեն ինչ կանենք, որ դպրոցը նորից տոնը մնա։ Պետք է անդրադառնան պարետատան, հա, որոշումներից ևս մեկին, առողջ և անվտանգ աշխատանքային և կրթական միջավայր ապահովելու պարտականությունն ամբողջ ծավալով կրում է հանրակրթական հաստատության տնօրենը, պահանջի կատարումը պարտադիր է աշխատակիցների, աշակերտների և ծնողների համար։ Պատրաստ եք կրելու այդ պատասխանատվությունը։ Գիտեք, պատասխանատվությունը, երբ որ դառնում եք կրում, արդեն անլուրջ է,
պատասխանությունը հոգու վիճակ է։ Եվ ցանկացած տնորեն պիտի այդ վիճակում լինի միշտ։ Ես ի պատասխան դրա ասել եմ, գիտեք, մեծ տեսուչներով ոչ ոք թող չտիպի աշխատել, չեմ ասում վախեցնել, որովհետև առավել ևս մասնավոր դպրոցում, մեր մասնավոր դպրոցը, յուրաքանչյուր երեխա, իդեպես յուրաքանչյուր երեխայի, մենք ունենք երկու տեսուչ, էլ չասեմ տատիկ պապիկների մասին։ Եվ եթե մենք որևէ բան այն չանենք, որ երեխայի կյանքին առողջությանը վտանգ սպառնա, մեր ծնող տեսուչները ամեն օր են դա նկատում։ Այսինքն կարիք չկա, որ մեզ առանձնահատուկ տեսուչներ կան ստուգեն կամ բան, մեր ծնողները մեզ լիովին բավարար են, էլ չասեմ մեր ներքին վերահսկիչը։ Ցանկացած մանկավարժ դառնում է երեխայի երկրորդ ծնողը։ Ես խոսում եմ իսկական մանկավարժի մասին, հասկանում եք, ցավոք այսօր նաև դպրոցներ թափանցում են ոչ առաքելությամբ մանկավար մասնագետներ, որոնք դպրոցն են ծառայեցնում իրենց շահերին, ոչ թե իրենք նվիրվում են դպրոցին։ Բայց եթե դու իրոք մանկավար ես, դու կարիք չունես ոչ որ քեզ տիպեն, ոչ քեզ սպառնան, ոչ քեզ վերահսկեն, ոչ քեզ, դու գիտես, որ քո աշակերտը քո աչքի լույսն է եւ դու պատրաստ ես նրա համար ամեն ինչ անելու, հա։ Եվ ինձ համար գոնե այդ խոսքերը կրում է պատասխանատվությունը տնօրենը, յոթը ձեռքով ավազային եմ, որովհետև ես չեմ վախենում դրանից, իսկ ինչից դու չես վախենում, դրա մասին խոսելը քեզ համար ավելորդ է դառնում։ Լավ, աշակերտներին եւ ուսուցիչներին ինչ որ կերպ տնօրենը հնարավոր է, հա, պահանջի, որ պարտադիր պետք է դիմակ կրեն։ Ծնողների հետ ինչպես եք վարվելու, այսպես ասած, դուք էլ եք սկսել ուտուգ անել, աշակերտներին գնահատելու եք երկուս, եթե դիմակ չկրի, քանի որ այսպես ասած կառավարության պարետատան որոշում է։ Ես առավել քան հուսով եմ եւ համոզված, որ եթե մինչև ամսի 15-ը չանեն այդ որոշումը, ապա երկու շաբաթ հետո հանելու են։ Որովհետև իրենք էլ են շատ լավ հասկանում, ես համոզված եմ դրանում, որ այդ տարիքի երեխաներին կառավարելը եւ նրան ստիպել դիմակ դնելը, էլ չխոսեմ դրա վտանգավորության մասին, որտեւ երեխաները կեղտոտ ձեռքերով անընդհատ դիմակը դանելու են եւ նրանից շատ ավելի մեծ վնասներ են լինելու, քան թե օգուտ, հա։ Եվ իրենք հասկանալով հանդերձ, որ շատ ավելի մեծ վնասներ ունենք, եւ անլուրջ իրավիճակ իրականում, այնքան կտուգանեն, կհոգնեն, իրենք կհանեն, որովհետեւ նախ անհնար է ուղղակի հասկանում, եկ այդ ուսուցիչը հո ոստիկան չի, որ կանգնի ամեն երեխայի կողքի եւ ասի հաքիր դիմակը, դիր դիմակը, իսկ երեխան մարդը ունի շնչելու կարիք, բնական կարիք, բնական կարիքի դեմ անգամ չգիտեմ, ոչ միայն ոստիկանները, այլ են մահվան սպառնալիքով չես կարողանում պայքարել, եւ ինքը անընդհատ իջեցնելու է դիմակը։ Հիմա ինչ է, դիմակ են դնում, դուրս եկի քաղաքից դուրս, Երևանից դուրս, մենք ասում ենք արշավ էինք տարել, ոչ միտեղ դիմակ կրող մարդ չտեսանք։ Ես նույնիսկ այնտեղից եկել էի, ասում եմ, ստացում եմ, որ դրսում Երևանից դուրս ամենամաքուր օդն է, չէ՞, ամենակեղտոտվածը Երևանում է, այնտեղ մաքուր օդ է, մարդիկ որ դիմակ էլ դնեմ, ոչինչ էլի շնչելու բան կա, դիմակ չեն կրում, իսկ Երևանը ես կեղտոտոթը շնչում ենք երիկ չի, մի բան էլ դեմ քտներս եմ փակել, ասում ենք աշխատը դու գազը ձեր արտաշնչար շնչեք, էլի։ Ես կարծում եմ, որ լիահույս եմ, որ ամեն դեպքում իրավիճակի անդրդությունը տեսնելով կհանվի այդ որոշումը։ Չեմ վախենում ասել, ես դպրոցի տնօրեն եմ եւ կոչ եմ անում բոլոր մանկավարժներին, այս բոլորը շատ լավ գիտակցում են սա, ես գիտեմ, որ բոլորի մոտ է դժգոհությունը եւ ծնող, տեսեք, մենք 300 000 մոտ աշակերտ ունենք, այսինքն 600 000 ծնող եմ գումարում, նորից եմ ասում, տատիկ պապիկներ չեմ գումարում, կարող եմ 4 հոբասով պատկել, այդքան մանկավարժ, 60 000 մոտ մանկավարժ ունենք, լավ, մենք մեր ձայնի չենք կարող հասցնել, որ ես կարծում եմ, որ կարող ենք, եթե մենք բոլորս ասենք, որ թողեք մեզ, այո, ճիշտ է, թողեք երեխային, ծնողը ուզում է, որ երեխան կրի դիմակ, վախենում է, թող երեխան դիմակ կրի, չի ուզում, մի ստիպեք, ի վերջո նաև կա միջազգային իրավունք, երեխայի տերը ծնողն է, ես ինչու եմ ասում միջազգային, որովհետև այնտեղ, որտեղ միջազգային իրավունքն է, այդ հանրապետության պետության օրենքները ստորադաս են միջազգային իրավունքին, եթե մենք ստորագրել ենք, ասում ենք երեխայի իրավունքների պաշտպանության կոնվենցիան ստորագրել ենք, և եթե երեխայի ծնողը, օրինակ, մեր ծնողները հրաապարակապ դիմում են գրելիս, հրաժարվում են, ասում են, մենք դպրոց չենք բերի երեխային, եթե դիմակ կկրի, հա, ես էլ ասել եմ, եկեք պարտադրեք այդ ծնողին, ի վերջո ես տնօրեն եմ, ես որևէ իրավական հիմք չունեմ, չէ, ծնողին պարտադրելու,
Հիմա գալու եք ինձ տուգանեք, տուգանեք, եթե երեխան չդնի։ Ոչ էլ ես կարող եմ 15 դասարանում միաժամանակ վերահսկում իրականացնել, որ դնեն։ Ուսուցիչն էլ շուռ է գալիս դաս բացատրելու, դասը պատմում, ինքը ինչ անի, դիմակին վերահսկի, թե դաս պատմի։ Այսինքն դասա process ենք մենք տապալելու, էլի։ Եվ կարծում եմ, որ հասկանալով հանդերձ, որ սա պարզապես անհնարին է, ուղղակի շատ արագ կփոխվի որոշումը։ Ես չգիտեմ ինչու համոզված եմ դրանում։ Տիկին Տոնոյան, կարելի ասել, որ Հայաստանում ներառական կրթության էջը փակվեց հաշվի առնելով նույն պարետատան որոշումը, որ մի շարք հիվանդությունների շարք էին նշել, հա, թե որ երեխաները չպետք է հաճախեն դպրոց, այլ նրանց ուսումը պետք է կազմակերպվի հեռահար։ Դա չփակվեց, պարզապես հեռավար դարձավ ներառական կրթության հարցը։ Ընդհանրապես ես կարծում եմ, որ դա դեռ այլևս այն ներառական չի կարելի համարել, եթե չեն մասնակցելու։ Ամեն դեպքում ես մի քիչ այլ մոտեցում ունեմ, ես կարծում եմ, որ դեռ նախ եւ առաջ պետք է շատ ավելի խորը մասնագիտական քննություն, արդյոք ներառական կրթությունը Հայաստանում ստացվել է թե ոչ։ Երեխաներին տանել ստեսնել դասարան, դեռ չի շնորհակում, որ ստացվեց այդ կրթությունը, էլի։ Գուցե ընդհակառակը մենք ավելի մեծ վրա, ես չգիտեմ, դա պետք է պարզապես մասնագետները ասեն։ Եվ դրանից հետո նոր հասկանալ ընդհանրապես, ինչպես մենք պետք է վերաբերվենք ներառական կրթությանը։ Ես պարզապես որպես մարդ, որպես մասնագետ, խիստ դեմ եմ ուրիշից ինչ-որ բան վերցնելուն։ Անկախ նայած դրա անունը Եվրոպայի, Ամերիկայի, ես ինձնից զարգացած մարդ չեմ տեսնում, երբ որ հարց ինձ է վերաբերում։ Հասկանում եք, ինձ երբևէ չի հետարգրել մոդան։ Ես միշտ կրում եմ այն, ձեռք եմ բերում այն, ինչ ինձ դուր է գալիս և ինձ հարմար է։ Մենք պիտի տեսնենք մեր ժողովրդին որն է ճիշտ, որն է հարմար, ոչ թե գնանք նրա հետևից, որ իսկ ով ասած, որ այդ եվրոպաները կամ ամերիկաները կամ մյուսները մեզանից խելացի են։ Հասկանում եք, մի քիչ մեզ շատ ենք ստորադասել մեր որոշելու ունակությունը։ Մեզ համարում ենք աշխարհի ամենախելացի ազգերից մեկը, համել ամեն ինչ կարկատան ենք վերցնում, կապկում ենք ուրիշներից, ցավոք կապկում ենք։ Այո, աշխարհում շատ լավ բաներ կան, որոնք մենք կարող ենք վերցնել, որովհետև ընդհանրապես կյանքը վատ ավելի շուտ է, այսպես ասած, այո, ընդհանրապես կյանքը միշտ փոխադարձ ազդեցություն է։ Մենք ընկերներով էլ, երբ որ իրար հետ ընկերություն ենք անում, ազդում ենք մեկս մյուսի բնավորության վրա, ճաշակի վրա, հա, մտածողության վրա, բայց կայացած մարդիկ շատ ավելի շատ ազդում են, քան թե վերցնում են։ Հիմա մենք եկեք միանանք, մենք մեզ համարում ենք կայացած ժողովուրդ, ազգ, թե չկայացած ազգ, հասկանում եք, եւ որ հարցերում, այո, հարցեր կան, որ գուցե սա շատ ավելի խորը խոսակցության նյութ է։ Մենք օրինակ մեր դպրոցում հենց մեր էպոսը Սասսի Դավիթ հանձնում ենք որպես հայի տեսակի քաղաքակրթական լավագույնապացույց։ Այնտեղ այնպիսի լուծումներ կան այսօրվա կյանքի, որ մյուսները թերևս կերազեն։ Բայց թխուր է, որ այսօր մենք մեզ այդքան չենք հավատում, մեզ այդքան չենք սիրում, մեզ միշտ համարում ենք մի քայլ հետ։ Վերջերս իմ աշակերտներից մեկը մի հրաշալի բան ասաց, աշակերտս, դա համարում եմ ես մեր հաղթանակը, ասաց, գիտեք Կարին Տոնոյան, ինձ արդեն ուղղակի կատաղությանը հասցնում այն, որ միշտ մեզ մեղադրում են և մենք պաշտպանվողի դեր ենք վերցրել։ Մենք ի վերջո աշխարհի վրա պիտի հարձակվենք և ցույց տանք մեր ունեցածը։ Մենք այսքան բան ունենք աշխարհին սովորեցնելու, մենք ինչու ենք միշտ պաշտպանվում, որ մերը պիտի փոխենք, մերը պիտի սարքենք, չգիտեմ ինչ, էլի։ Եվ ես ասացի, այդ ցերունդը պիտի մեծանա, Գուրգին ջան, մեծացեք և աշխարհին ընդհակառակը ցույց տվեք, որ մենք գիտենք այս, կամ մենք դա չունենք, այո, պատրաստ ենք, բայց ոչ պաշտպանվողի դերում։ Այս հետին ժողովուրդ, այս վերսնողի, խնդրողի վիճակը պիտի դուրս գա մեր երկրից։ Հետո ինչ որ մենք քիչ ենք, քիչը դեռ չի նշանակում, որ մենք խեղճ պիտի լինենք։ Դրա համար էլ այսօր որոշվել է, որ պետք է ստեղծվի աշխարհազոր։ Ինչպես եք վերաբերում այս գաղափարին և այն ինչով է ձեզ տարբերվում այն ազգբանական կոնցեպտից, որը մերժվեց և այսօր որոշել են աշխարհազոր ձևավորել։ Չգիտեմ ինչով է տարբերվում, ազգբանակին էլ է երկու ձեռքով կողմ, աշխարհազորին էլ եմ երկու ձեռքով կողմ, ես ընդհանրապես համարում եմ, որ մենք այնպիսի աշխարհակաղակական իրավիճակում ենք և դիրքում ենք, որ մեզանից յուրաքանչյուրը, ընդ որում նաև կանայք և աղջիկները, պետք է զինվոր լինեն, նախ զինվոր, հետո մնացածը։ Այս խոսակցությունը դեռևս Սենյան Օհանյանի օրոք ես միշտ բարձրացրել եմ, արժանացել եմ ժպիտի,
միշտ ասել եմ, մեր տղամարդիկ կարող են կանանց պաշտպանել, դրա ժամանակը չի, Կարին ջան, բայց ես այնուամենայնիվ պնդում եմ դրանով, որ ոչ միայն պետք է աշխարհը զոր կազմել, այլ ենք ամեն վարքյան պետք է պատրաստ լինենք անգամ կանայք կանգնելու մեր տղամարդկանց կողքին եւ պաշտպանելու մեր հայրենիքը։ Մեր պատմություն ունեցած ժողովուրդը այլ ընտրանք չունի, իրավունք չունի այլ կերպ մտածելու, եւ ուզում եք դրան ազգբանակ կոչեք, ուզում եք աշխարհազոր կոչեք, ուզում եք ժողովուրդ բանակ կոչեք, ինձ համար միևնույն է, ամենից ոչինչ չի փոխվում, էությունն է կարևորը։ Մենք ռազմահինասիրական դասիրակության հիմնադրամ էինք, մեզ ասացին ռազմահինասիրականը հանեք տարիներ առաջ։ Ես մի անգամ ծիծաղելով ասեցի, ինչ ուզում եք դնեմ անունը, ուզում եք դնեմ խնջույքի, ո՞, չգիտեմ ինչի, միևնույն է, ես զբաղվում եմ ռազմահինասիրությամբ։ Այո, մեր երեխաները ամեն օր ստանում են ռազմահինասիրական կրթություն։ Այդ հայեցակարգը համանուն, որը պետք է լիներ, դա էլ ջնջվեց եւ որևէ նոր բան չունեցավ։ Ես կարծում եմ, որ անունները չի պիտի որոշեն մեր էությունը եւ մեր աշխատանքի, հա, ապրելու ձևը։ Մենք ժողովուրդը, երբ որ կգիտակցի, որ ինքը իր համար ռազմահինասիրությունը կենսակեր պիտի լինի, ախր մենք այդպես էլ ապրում ենք, մենք յուրաքանչյուր տուն ունի մի զինվոր։ Եթե ինքը չունի, քույր ունի, եղբայր ունի, արդեն նշանակում է, երբ որ դու ամեն օր մտածում ես զինվորի մասին, ամեն օր մտածում ես սահմանի մասին, դու արդեն ռազմահինասիրական ժողովուրդ ես, հասկանում ես, դրանից դուրս հիմա մեզ ինչ ուզում եք կոչեք, մենք ի վերուս ցավոք, շատ ցավոք, դուք չեր ուզի, որ մենք Շվեյցարիայի նման ապրեինք, բանակի կարիք էլ չզգայինք, բայց կեցությունն է, չէ՞, որոշում գիտակցությունը։ Տիկին Տոնոյան, մեր ռազմահինասիրական ոգին որքանով է բարձրանում նրանից, երբ տեսնում ենք կամուֆլաժով բանակ չծառայած, հա, պաշտոնյաների, ինչու ոչ նաև վարչապետի տիկնոչը, չեմ ուզում ազնավորել, չեմ ուզում ազնավորել, գիտեք, կարող հնարավոր է, երբեմն մարդ հնարավոր է ինչ-որ բանանի շատ լավ ցանկությամբ, բայց դա ինչ-որ միտեղ սխալ լինի, ինչ-որ միտեղ ճիշտ լինի, ես ընդհանրապես դեմ եմ ազնավորմանը, և չեմ խոսի վարչապետի տիկնոջ մասին, դա թող մնա իր մտածողության, իր խղճի վրա, բայց ես կասեմ, որ մենք այդ հագուստը դեռ վաղուց էինք արժեքը գցել, չասեմ արժեքը զրկել, որ երբ որ մեր շուկայում դա վաճառվում է եւ անգամ փողոցի, հա, աշխատողը, որի խորին հարգանք ունեմ իր նկատմամբ, որտեղ առանց իրենց մենք կեղտի մեջ կկորեինք, բայց իրավունք ունի դահակնելու, մեր սարերում հովիվը իրավունք ունի դահակնելու, շինարարների մեծ մասի, որտեղ ամուր է, չէ՞, կտորը, բայց բոլորը դահակնում են։ Ինչու այսօր միայն տեսանք, ասենք, վարչապետի կինը հասկանալի է, գուցե այլ կերպ պիտի մտածի, չգիտեմ, իրեն հարցրեք այդ հարցերը, իրեն տվեք, բայց ես կարծում եմ, որ մեր բանակի հագուստը չպիտի վաճառվի շուկայում։ Եթե մենք ուզում ենք դրա արժեքը բարձրացնել, այն պարզապես շուկայում չպիտի վաճառվի։ Եվ մենք պիտի, դուք ինչ գիտեք, ով է հագածի մաձերտի, փողոցում ես տեսնում եմ այդ հագուստով, ես ինչ իմանամ, ինքը սպա է։ Եթե ես համոզված լինեմ, որ ինքը սպա է, հաստատ իմ վերաբերմունքն այլ կլինի, բայց ես քանի որ չգիտեմ, այդ համազգեստի մեջ ցանկացած մասնակցությամբ մաս կարող է լինել։ Այսօր դա ավելի վաղ, մենք այդ հացը հաճախ ենք բարձրացրել, որ արգելեք համազգեստի վաճառքը, մենք շատ լավ գիտենք դա ինչի համար է, որտեղ եթե իրոք մենք ուզում ենք ասել, որ բանակն այսօր ապահովված է համազգեստով, անով, ամեն ինչով, այդ դեպքում ինչու է վաճառվում, ուղղակի հարց, հասկանում եք, այդ դեպքում ինչու է վաճառվում, չէ՞, որ եթե զինվորը, բայց մենք գիտենք, որ զինվորը ապահովված չէ եւ երբեմն մաշվում է, տեսքային, ես հոբանակի հետ այնքան կապված մարդ եմ, եւ ստիպված ծնողը այդ մաշված գուցե պետք է բանակում փոխել եւ ավելի հաճախ փոխել համազգեստը, որպեսզի զինվորը իր արժանը պատվությունը տեղը պահելու համար ծնողից չխնդրի, որ տեսքը մի քիչ ավելի նորմալ լինի, էլի, չէ՞, որ զինվորի տեսքը պիտի նորմալ լինի, անկեղծ եկեք լինենք, էլի, դա ավելի խորքային խնդիր է, քան այսօր ով է հակնում, ինչ է հակնում, հա, մենք խնդիրները պիտի կարողանանք արմատից լուծել, ոչ թե միայն ճյուղերին նայել եւ զայրանալ, ինչու են ճյուղերը ճոճվում կամ այսպիսի գունավոր տերևներ հագել, արմատն է փտած, արմատ եք բուժենք, կոչումներ բաշխելով մենք արժե զրկում ենք, թե արժևորում մեր զինվորներին, հա, վերջին շրջանում շատ կոչումներ բաշխվեցին եւ ինչը եւս լայն քննարկման առարկա դարձավ։ Գիտեք, իմ սենյակում իմ հետնապատի պահարանին դրված են Գարեգին Նշտեհի, Անդրանիկի ազգային ժողովի պատվո մեդալներ։ Գուցե հիմա ժողովրդի շատերը, որոնց ճանաչում ենք, ասեն բայելով, որ դուք արժանի եք դուք դրան։ Ես համարում եմ, որ անգամային ժամանակ, երբ ինձ տվել են դրանք, ոչ աշխարհության օրոք, էլի արժե զրկել են։
հա, ես ինչքան պիտի աշխատեմ, որ արժանի լինեմ նշտեհի մեդալին։ Այո, ի սկզբանե մեր այս պետության 30 տարի ընթացքում դա այսօր չէ, որ արժե զրկումը տեղի ունենում, միշտ էլ արժե զրկված են, այնքան շատ են տրվել, իսկ մի բանը, երբ որ շատ է տրվում, դառնում է հասարակական օգտագործ, երբ պատրեպ ասված էլի, հասկանում եք, ես կարծում եմ, որ մի քիչ ավելի խիստ է պետք այդ հարցերը մոտենալ, եւ պետք է, տեսեք, ինձ վրա օրինակը բերեցի, ես ամեն անգամ նստում նայում եմ այդ մետալներին, իրենք ինձ համար շատ թանկ են, և նշտեհի, ավելին ասեմ, երբ որ այդ նշտեհի մետալին սպիտի շնորհեին, զանգեցին նախարարությունից, ես ասացի, դու գիտեք իմ մոտեցումը, ես դեռ Սերյանուհայանի օրոք միշտ այդ ըմբոստանում էի, որ այդպես հեշտությամբ էին մետալներ տալիս, ավելի շատ գիտեք ինչ էր նման, որ այսքան մետալ, այս տարի այսքան մետալ պիտի տրվի, և փնտրում էին մարդկանց ում տային, այս սկզբունքն էր շատ ծխալ, ոչ թե դու պիտի արժանանայիր, այլ ոնց որ դրված էր, այսքան մետալ պիտի տրվի, այսինքն աշխատանքի չափանիշը ոչ թե արժանանալն էր, այլ թիվը լրացնելը։ Թիվը լրացնելը։ Եվ երբ որ ես այդպես խիզայրացած ասացի, դու գիտեք ես ոնց է, ասացին Կարին, միած սպասի, լսիր ում անուն ենք տալիս, հաստատ չես հրաժարվի, ես ժպտացի ասացի, Գարեգին նրդեհեք որոշել տալ, իրենք ասին հիմա ուզում ես վերց, ուզում ես մի վերց, դու արժանացել ես Գարեգին նրդեհի մեդալի։ Ես համարում եմ, որ ես չեմ արժանացել այդ մեդալին, ես համարում եմ, որ դեռ ես պիտի արժանանամ, եւ ի վերջո ինձ համար մեդալները, գիտեք, երբ որ դու գործով արժանանում ես այդ աստիճան մեծարմանը, թող որ այդ մեդալի փայլը ես ամեն օր տեսնում եմ իմ աշակերտների աչքերում, ես փնտրում եմ իմ ուսուցիչների աչքերում, երբ որ ես մեր ուսուցիչների աշխատավարձը կբարձրացնեմ այնքան, որքան, որ կզգամ, որ իրենք արդեն ամսվա վերջում չեն հաշվում գումար, իրարից չեն ուզում գումար, երբ որ ես մեր հայասպետում կրթությունը կդարձնեմ անվճար, կհասնենք նրան, որ պետությունը կհասկանա, որ այո, ես կոչում եմ հայասպետը ազգային կրթության դպրոցը, որ այսպիսի դպրոցներ էլ մենք պիտի ունենանք, ոչ թե միայն չինական, ֆրանսիական, չգիտեմ ինչ, որ խորացված ազգային դպրոցներ էլ պիտի ունենանք, որոշակի ցանկությամբ երեխաների նաև այդպիսի կրթություն տալու, իր ամբողջ էության մշակույթով ինքնաճանաչ կրթություն տալու, այդ ժամանակ ես կհասկանամ, որ ես պարգևատրված եմ ի վերջոստ, երբ որ հայասպետ դպրոցի ժենքը կունենանք, դուք չեք պատկերացնում ես համար ինչ դաժան է, որ հիմա մերժում ենք մեր ընդունելություն, որովհետև ավել սենյակ չունենք արդեն, այնինչ քաղաքում հարյուրավոր դպրոցների մասնաշենքեր պարզապես չօգտագործվելուց քանդվում են, քայքայման են հասնում, բայց չգիտես ինչու մենք չենք կարողանում դպրոցի շենք ճարել և աշակերտ չենք ընդունում, որովհետև տեղ չունենք, այս տարի մենք երկու առաջի դասարան ենք բացել 20 հոգանոց և մնացած բոլորին մերժել ենք, որովհետև պարզապես տեղ չունենք, ավելորդ դասարան չունենք, մի սենյակ չունենք, որ անգամ ուղղակի հանգստի սենյակ սարքենք, հասկանում եք, երբ որ այսպես կտեսնենք, որ հասել ենք այս ամենին, այսինքն դրանք երազանքներ են, իրականանալի նպատակներ են, հա, այդ ժամանակ կարծում եմ ինքներս մեզ պարգևատրված կզգանք։ Զինվորների առումով, դուք ես հասկացա, որտեղ է ձեր հարցը ծնված, վերջին պարգևատրումների մասին էր ծնված, այո, չեմ վարանի ասելու, որպեսզի նաև ձեզ հարգելու ձեր հարցի պատասխանը տված լինեմ, չշրջանցեմ, ինչի այսօր սովորական երևույթը ընդունված է, այո, ես համարում եմ, որ չափազանցված էր, թող ինձներին այդ բոլոր զինվորները խոնարհվում եմ, այո, ես համարում եմ, որ մի քիչ խիստ է պետք մոտենալ այդ հարցում, ես չգիտեմ այնտեղ ինչ է տեղի ունեցել, ես չգիտեմ, լսել եմ, որ այո, շատ մեծ բան է կատարվել, բայց եթե Լիոնիդ Ազգալդյանն այսօր հերոսի կոչում չունի, եթե էլի մարդկանց անուններ կտամ, հասկանում եք, եթե այդքան հեշտ էր, բայց իրենց ինչու չենք տալիս, թեև նորից եմ ասում, ես համոզված եմ, որ իրոք հերոսություն է տեղ ունեցել, և համոզված եմ, որ հերոսություն անողի համար այդ կոչումը չի եղել պատճառը հերոսություն անելու, այսօր մեր բանակում դուք ամեն քայլափոխի կհանդիպեք, ցավոք շատ ավելի հակառակն էլ կհանդիպեք, այո, մենք դեռ ունենք սպայական խնդիր, գիտենք դա որտեղից է գալիս, Վազգեսարյան ովքեր են գնում, սրանք խնդիրներ են, հարցեր են, որոնք ցավոք այսօրվա լուծումներ են պահանջում, բայց չի էլի լուծ չի սկսվում դրանց լուծման ճանապարհը,
Եպես որ պարզապես եկեք հիմա ասում են հարսանեկից հետո երաշխիքի միացեք թե ինչ։ Պարզապես ես շնորհակալություն եմ հայտնում, շնորհավորում եմ այդ զինվորներին, բայց կարծում եմ այո, մտածելու տեղեր ունենք ձեր հարցը դերերին։ Զինվորականությունն այսօր եւս մեկ խնդիր ունի, Տիկին Տոնոյան, արձակուրդներ չեն թույլ տալիս տեսակցություններ եւս դուք բանակին մոտ կանգնած անձեք։ Ոչ մի բանակին, մենք հիմա սողներ ունենք բանակում, որոնց արդեն ծնողներ երկար ժամանակ չեն։ Ինչ կասեք այս մասին, որն է ի վերջո լուծումը, հատկապես որ հիմա էլ եւս մեկ խնդիր կա, հա։ Արցախ նույնիսկ գնալու համար պետք է թեստ հանձնել, որը բավական թանկ հաճույք է, հա, այսինքն 5 հոգով գնալու համար առնվազն 100,000 դրամ գումար է պետք միայն թեստ հանձնելու համար։ Գիտեք, ես այսպես կսահմանափակեմ։ Մեծագույն, անասելի մեծ հարգանք ունենալով բանակի նկատմամբ եւ առավելևս բանակի այսօր ղեկավարների նկատմամբ ինձ համար անասելի մեծ ուրախություն եւ Տոնոյան նշանակումը եւ առավելևս Օնիկ Կասպարյանի նշանակումը, որին վաղուց եմ ճանաչում, չեք պատկերացնի, դա ինձ համար ինչ մեծ ուրախություն է եղել, երբ որ լսել եմ, որ արժանի մարդ է եկել շտաբի պետ, նախորդին չէի ճանաչում, ուծ նայել էր շատ արժանի, չգիտեմ, ամեն դեպքում այնուամենայնիվ ես կգերադասեմ, որ բանակի այդ հարցերը, հա, ես ընդհանրապես կարտահայտում եմ որպես ծնող, աշակերտ ունեցող, բանակում աշակերտ ունեցող մարդ, կարոտել եք մի կերպ լուծեք այդ խնդիրը, որ ծնողները տեսնեն եւ երեխաները տեսնեն, որովհետեւ կարոտած զինվորը կես զինվոր է դառնում, կարծում եմ այս մտածելու կարիք է, բայց ամեն դեպքում ես դրա իրավունքը կթողնեմ բանակին, հավատալով, որ մեր բանակի ղեկավարները հաստատ այդ մասին մտածում են եւ կգտնեն լուծումները։ Պարզապես նորից կխնդրեմ, իրոք երեխաները կարոտել են եւ դա խանգարում է իրենց ավելի լավ ծառայելու։ Ծնողների աչքերում միշտ ցավ կա, կարոտ կա, լավ չի, հասկանում եք, լավ չի, եւ որ առավելևս մեր սաներից մեկը օմարում է ծառայում, երկու օր առաջ ուղարկել էր լավագույն զինվոր էր դարձել, եւ ծնողը հպարտությամբ ցույց է տալիս եւ աչքերը լցվում են, ես տեսնում եմ կարոտ աչքերի։ Ես չէի ուզի տեսնել այդ կարոտը, օգնեք, որ ծնողները անգամ այդ ուրախությունը վայել են, հա, ցավոտ հարցի կապակ։ Տիկին Տոնոյան, մտավորականների խորհուրդը վերջերս հայտարարությամբ էր հանդես եկել, որին միացել էիք նաև դուք, բովանդակությունը հիմնականում այն էր, որ կրթական չափորոշիչներին էր վերաբերում, ինչը շատ սուր դրված է այս օրերին, և որպես պահանջ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարի հրաժարականներ։ Ի վերջո ինչ եք կարծում, հա, այս հրաժարականով, եթե այն լինի, հարցը կլուծվի, խնդիրը կլուծվի, թե սա կառավարության ծրագիրն է։ Այդ ամբողջ խնդիրներից դեմ եմ միայն, այսինքն ինձ համար միևնույնն է կրթության նախարարն ով է։ Անկեղծ եմ ասում, միևնույնն է, որտեղ ես չեմ կարծում, որ անձերն են որոշում։ Մինքը կգնա, մյուսը կգա։ Քաղաքականության դեմ պետք է դուրս գալ, ես այսօր էլ եմ ասել, այսօր այդ ողոքի գնացողներին ասել եմ, որ այո, չափորոշիչներին դեմ եմ եւ համարում եմ, որ դրանք պետք է հետ կանչվեն, ոչ թե վերափոխվեն, այնտեղ վերափոխելու բան համարյա չի կա, պետք է հետ կանչվեն, դա իմ կարծիքն է։ Ես ի վերջո կրթության մարդ եմ եւ իրավունք ունեմ իմ կարծիք, անգամ կրթությունից հեռու մարդն իրավունք ունի իր կարծիքն ունենալու, որքանով դա հաշվի կառնում, դա իրենց կորցն է, բայց ես կարծում եմ, որ անձերի դեմ պայքարելը ճիշտ չէ, պետք է փոխվի քաղաքականություն, ով էլ լինի իշխանության, մենք պետք է թելադրենք մեր պահանջները վարվող քաղաքականության նկատմամբ եւ թելադրենք ինչպիսի քաղաքականություն ենք մենք ուզում, որպեսզի մեր կրթությամբ, մեր ազգը, շեշտում եմ ազգը, ավելի հզոր լինի, որտեւ եթե դրանով պիտի մեր պարզապես երկրում ապրող մարդիկ ավելի հզոր լինեն, է հնարավոր է վաղը պակիստանցիներն ավելի շատ լինեն, քան թե հայաստանցիները, հայերը, հայաստանցի ասենք լինեն պակիստանցիներ, քրդեր, եւ նրանց ծեր դա այս չափորոշները կամ բանը։ Հիմա մենք պիտի այդ խնդիրը հասկանանք, լուծենք, մենք Հայաստանը ուզում ենք հայի հզորացում, թե պարզապես պետության հզորացում, որտեղ բոլոր մարդիկ լավ են ապրում։ Ես իմ տեսակի պահպանության կողմն եմ։ Գիտեք, եթե մենք պետք է ընդամենը մեր այսօրվա որոշումներով լուծենք հզոր երկրի խնդիր, եւ այնտեղ հայը իրեն լավ չզգա որպես տեսակ, այլ լավ զգա միայն որպես ընդամենը քաղաքացի, դա էլ խիստ կասկածելի է, որովհետեւ այդ դեպքում մենք ցանկացած երկրում ենք, մենք կարող ենք զարգացած երկրում ենք, կարող ենք լավ զգալ։ Ինչու ենք այսպես պայքարում մեր որդիներին զոհում Հայաստանի համար։ Հիմա պարզ է, որ Շվեյցարիայում հայը որպես քաղաքացին շատ լավ է զգում, եւ մենք երբ կհասնենք այդ վիճակին, որ այսօր ունի հայը այնտեղ, ես չգիտեմ։
Բայց ինչ ենք պայքարում, մենք սահմանները բացենք, դառնանք, ասենք, Ռուսաստանի գուբերնիա կամ Թուրքիայի ինչ-որ նահանգ կամ ինչ-որ բան, լավ էլ հզոր երկրներ են, էլի, կապրենք իրենց մեջ, չէ՞, ավելի լավ չենք ապրի, քան հիմա այս ամբողջ նեղությունները կրում ենք հանուն նրա, որ ազգային պետություն լինենք, որ մեր տեսակը պահենք։ Բայց 600 տարի այսպես մորթվեցինք, ջնջվեցինք տեսակի պահպանության համար, հիմա ասում ենք ընդամենը, որպես մարդ լավ ազգանք մեզ բավարար է, ինձ բավարար չի։ Ում բավարար է, թող գնա ուրիշ երկրում, այդպես ապրի լավ մարդ, այնքան երկրներ կան, որտեղ հնարավոր է լավ ապրել։ Ես ուզում եմ իմ հողի վրա իմ տեսակը պահել և արժանին լինել այդ հողին։ Այդ հողի համար ախար տեսեք, ինչքան մարդ է իր արյունը տվել, իր կյանքը տվել։ Այդ մարդիկ չէին ուզում լավ ապրել, բայց ինչու՞ էր այդտեղ այդ մարդիկ զոհվեցին։ Տիկին Տոնոյան, նախարարը ասում է, որ այս քննադատությունները ուռճացված են և ընդհանրապես հասուտ է, ամեն ինչ տեղում է, առարկաները տեղում են և այլն և այլն։ Բայց ինչ ասի։ Ով է իրականում ստում։ Ես մանրակրկի չեմ ուսումնասիրել, անկեղծ ասած չեմ էլ լսել նախարարին ինչ է ասել։ Եվ կարծում եմ ժողովուրդը ակնհայտ գիտի որտեղ է սուտը, որտեղ է ճիշտը, հա։ Բայց ինչու նաև չեմ լսում, որտեղ անկեղծ ասած, երբ որ դու աշխատում ես, երբ որ դու հստակ նպատակ ունես և քո գործը լավ ոչ է քո նպատակին հասնելու, ինչ չեն կարող թելադրել, թե ես ոնց ապրեմ։ Ես գիտեմ, որ հիմա իմ ասասները գուցե ամբիցիոզ են հնչում, բայց այդպես է, ինչ չեն կարող ստիպել, որ ես ապրեմ այնպես, որին դեմ եմ։ Դրա համար ես չեմ հետևում, ինչ են ասում։ Ես պարզապես ամեն օր մեկ երեխայի եմ փրկում այս ամենակործան քաղաքականությունից աշխարհում տարվող։ Ես ամեն օր փորձում եմ, իմ որդին ինձ մի անգամ հրաշալի նկարագրեց, ասաց, քո Հայասպետով ալպիական մանուշակ է ստեղծել, են բզեզի մեջ մտելիս մեջը ու քեզ չի հետաքրում աշխարհում ինչ է կատարում, ասացի այո։ Որովհետև ալպիական մանուշակի մեջ ես ընդհակառակը մտածում եմ, էլ ինչքան բզեզ բերեմ, փրկեմ այդ աշխարից, հա։ Եվ ինչքանը կփրկեմ, նրան գուցե հետո այնքանը կլինեն, որ կփրկեն աշխարհը։ Այսօր փրկողների պակաս չունենք, Տիկին Տոնոյան, տարբեր ազգային նախաձեռնություններ են հանդես գալիս, տարբեր քաղաքական ուժեր և բոլորի, այսպես ասած, օգտագործում են ազգային բառը, ո՞նց ենք չորից տարբերելու։ Տարբերել պետք չի, ամեն ինչ ինքնամաքրվում է։ Դուք տեսել եք ջուրը երկար պղտոր մնա, ինքնամաքրվում է ի վերջո, և կեղծիքը մի օր ջրի երես է դուրս գալիս։ Ի վերջո, ինչով է լավ, որ անգամ այն մարդիկ, որոնք հասկանում են, որ այսօր ազգայինով կարող են իրենց կեղծ դեմքը պաշտպանել, լավ է, որ ազգայինի արժեքը այդքան հասկանում են։ Հասկանում եք, բայց մի օր միևնույնն է, դու երկար չես կարող, չէ՞, դակտվել դիմակի հետևից, ակաշներ հետևից Երևան, այնպես որ այսօր էլ տեսնում ենք ակաշները բոլոր կեղծ ազգայինների, որովհետև իրականում ազգային գործով զբաղվածները ամեն օր ազգայինի մասին չեն խոսում։ Իրենք պարզապես այդպես ապրում են։ Եվ երբ որ անհրաժեշտ պահակ կգա, ազգայինը իր գործը կանի, ոչ թե փողոց դուս կգա կգորա, ես եմ ազգային ինձ ընտրեք, և ժողովրդն էլ հավատացեք, արդեն լավ էլ հասկացել է, որ փողոց դուրս գալը չի ելքը, որ պարզապես տեսնելն է, օրինակ ես այսօր ունեմ իմ ընտրյալները, նախագահի սկսած մինչև վերջին մարդը, ես գիտեմ, ես ում եմ տեսնում այնտեղ, նախարարի թեկնածուն ունեմ իմ, հասկանում եք, և ժողովրդը մի օր դա կտեսնի։ Շատերն են այսօր իրոք մոլորված, խառնված իրար, այս ինչ է կատարվում, բա ոնց է լինելու, լավ է, որովհետև երբ որ խառնում ես, դրանից հետո գալիս է պարզացումը։ Շնորհակալ եմ։ Շուտով կլինի պարզացում։ Շնորհակալ եմ։